Բարև ձեզ, այսօր նկարելու ենք Roblox, Roblox խաղ։ Մտնում ենք։ Մենք խաղում ենք Dead Rails-ը, դա այսպես խաղ է, որ պոեզով պետք է գնաս 80 000 մետր, որ հաղթես։ Նույնիսկ ես էլ չեմ հաղթել, որովհետև շատ դժվար ու բարդ խաղ է։ Եվ կարող ենք, եթե չգիտեք ինչ է ստանալ այս դեղին աստղներից, դուք պետք է հաղթեք այս խաղը 80 000 մետր անցնելով, էլի։ Մտնում ենք։ Դե կարող եք դնել քանի հոգով եք խաղում, մաքսիմալը 10 հոգի։ Բայց ես մենակ եմ, մեկ հոգով, մենակ։ Եվ սպասում ենք մինչև խաղը միանա։ Всё, միացավ։ Всё։ Խաղը շատ բարդ է և դժվար։ Գնացինք։ Գնում ենք։ Այստեղ չէ, եթե չեք հասկանում, վերցնենք այս ոսկին և դնենք այստեղ։ Ու կծախենք 50 դոլար։ Կարող ենք, նայեք, եթե 10 000 մետր անցնենք էլի, մետրները ցույց կտամ։ Եթե 10 000 մետր անցնենք, էլի այսպես տեղ կգնենք և կարող ենք, եթե թանկ բաներ ենք գտել և քարեր ջարդել, այնտեղ քարեր կան, որ կարող ենք ջարդել, մեջից ոսկի հանենք կամ արծաթե, կամ էլ ուգլներ։ Ուգլները դե գիտեք, պոեզի համար են։ Որ պոեզը լավ է շտա։ Առնում ենք, եթե փող չերիկի չեք կարողանում առնել։ Գնում ենք ուգլ առնելու անպայման, որովհետև առանց ուգլի չենք կարողանում շարժվել ճանապարհը։ Կարող եք այս սակի մեջ դնել, որ հարմար լինի։ Շտալը։ Գնալ էլի։ Գնացինք։ Всё։ Դնում լսում ենք այստեղ և գնում ենք։ Այստեղ ցույց է տալիս քանի մետր ենք գնացել մենք։ Նոր 400 մետր։ Դե եթե 10 000 մետր անցնենք, էլի այսպես տեղ կգտնենք և կարողանանք ծախել իրերը թանկ։ Տուն գնանք։ Տան մեջ էլ կգնանք, շատ թանկ իրեր կգտնենք, բայց այնտեղ կարող են զոմբիներ էլ լինել։ Գնացինք։ Շատ զգույշ ենք լինելու, որովհետև կարող են մեզ ուտել։ Всё։ Այնտեղ այսոնք, այս զոմբիները շատ արագ են։ Այս դեմքերով էլի։ Այսի դանդաղն է, կարող ենք հանգիստ սպանել։ Всё։ Մենք կարող ենք այս գիրքը ծախել, բայց շատ քիչ կուտա, էս վազն է։ Եթե գրած է մուսը, այսինքն մուսը։ Այսինքն կնանք ծախենք, բայց բանը քիչ փող կուտա։ 5 դոլար կամ 10։ Կնա վազը 10 դոլար է, բայց գիշկը գիտեմ որ 5 դոլար է։ Գնացինք։ Վայ։ Всё։ Այստեղ քարեր կան, որ կարող ենք ջարդել։ Այս քարերը կանում ենք և գնում։ Всё։ Անպայման ջարդեք, որովհետև պետք կգա։ Կա այս քարերից, կա սպիտակն է, սպիտակ արծաթե բրիլյանտներ, կամ կա այսպես դեղինները, ոսկին, ոսկին շատ կուտա ծախեք, այսինք միջինոտ կուտա, իսկ ուգը սև քարերը սոնք ուգլն են էլի, ուգլն էլ է կարևոր, դե որ գազը բրձա, չեք կրնա շտականիկը։ Սպասեք, մինչև գիշերն ընկնի, գիշերը հենց ընկավ, բանը, զոմբիները կուկան, կնանք սպանենք, այդ ուգլի տեղը փոխարինենք զոմբիներին, էլի։ Կնանք զոմբիներին էլ մտնենք մեջը, կարագի օրը շտապած շատ քիչ կուտա։ Էս կարող ենք էս դիային քշել, բայց պետք է մեզի հատուկ են ձերի համար նստելու բան, որ այդ աղանջևի գույնի է, հետո ցույց կտամ։ Գնում ենք, 2000 մետր ենք անցել։ Եթե չգիտեիք, գիշերը ընկնում է ժամը 9-ին, իսկ եթե մութ է ու գիտեցեք, որ ժամը 5-ին առավոտ է լինելու։ Անտուն կա, կանգնե, չէ, գնում ենք, գազը պարզավ, տեսաք, մնացի առանց գազի, բայց ես ունեի, դե չէ, ուգը չունեի, չէ, չէ, չունեի։ Սրանք վերցնում եմ, որ ծախեմ, կնաք, լուբոյ բան վերցնել, որ մեջ որ հարմար տանեք, էլի։ Եթե մութը ընկավ, կնա այս կռվում, կարողանա այս կռվում, որովհետև մութության վաղ զոմբիներ էլ են գալիս։ Հայտնվում են, ան, կտան, բայց շատ քիչ կտան, ոչինչ։ Գնացին, քանի մութը չի ընկել։ Ան, տեսա, դեղինն է լավ, ոսկի է, բայց, հա, ոսկի է։ Ու գլխները ավելի լավ, որովհետև հմի է պետք, պոեզը չի քշեմ։ Սպասենք զոմբիները գան, սպանենք, հետո փոխարինենք Google տեղը, բայց շատ քիչ պիտի ստանք, եթե ոչինչ կոնե, կնանանք կեշտալեն։ Ջարդում ենք։ Այ մութը ընկավ, տեսաք, հմ շուտով պետք է ջարդեմ, որ չգան զոմբիները ինձ ուտեն, էլ։ Սա ջարդի ան ոսկին, շատ ցելի է կրած, այսինքն շատ թանկ է, շատ փող կտա ծախելուց էլ։ Շուտով գնում ենք։ Ու գայլերն էլ են գալիս։ Կա գայլ, որ նման է մարդուն, շատ ուժեղ է։ Եթե լավ զենք չունենանք, կարող է ձեզ սպանել։ Ավայ գազ չունի։ Պետք է սպասեմ ու խփեմ։ Լավ է զենք ունի, անեկան, թե չէ կմեռնի։ Հիմա իրանք սեղ են, շատ մութ է, բան չերևա։ Հիմա պիտի սպասեմ, մինչև առավոտ նայեք։ Ժամը 12-ն է, ժամը հենց 5-ն եղավ, առավոտը կելնի։ Հիմա մնաց ոխ։ Սուպեր։ Ոխեցա դու։ Մեկն է մնաց 4 րոպե։ 4 րոպե չէ էլի, մե քանի վայրկյան է։ Վախ։ Խփում են ինձ, խփում, խփում։ Չէ, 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 չէ։ Всё, սպան լավ էր։ Մը կարող ենք զոմբիներին մտնենք այս բանի մեջ։ Հիմա ցույց կտամ։ Հույա զոմբին է։ Թող առավոտն ամեն օր բան չի երևա։ Շուտով գնում ենք, վերցնում ենք, շուտով գնում ենք, գնում ու սպանեն։ Թե չէ վատ կլինի։ Ան զոմբիներին կարող ենք սեղ վառել, բայց կարծիքով քիչ է նայեք, սկաններ, էս գիծներ, չէ սկաններ երկու հատ զոմբին։ Սպասեմ մինչև առավոտ ընկնի, էշտանք 10,000 մետր, եթե կարողանանք, շատ դժվար խաղ է, 80,000 մետր։ Սպասում ենք։ Վախ։ Վայ, վայ, վայ։ Всё, առավոտն է, լավ։ Ջան, փայգավանք։ Մե մեզ մնաց, всё, գոնե քիչիկը բան ունենք, գազ։ Մենակ կարողանանք հասցնել ուգլ լինել, ուգլ էլի, լավ էլի ուգլ եղի։ Ոսկի, ուգլ չէ, բայց ոչինչ, ոսկի։ Բայց ես շատ կուզեի ուգլ, որտեղ շատ քիչ ունենք գազ։ Եվ կյանքերս շատ քիչ է, կա։ Всё, ոսկի գտա, նայեք ինչքան թանկ բան ունեմ։ Տեսաք, շատ լավ է։ Բայց մնաց մեզի 10,000 մետր անցնենք, որ հասնենք, կարողանանք ծախել և տարբեր բաներ անել։ Պետք է օրինակ բան, բինտեր, որ բուժենք, բուժել էլի, գնաց, բայց լավ գազը, հա, բայց էլ ափսոս, պետք է ուգր անենք շատ, որովհետև անկայնանք էլի։ Սպասում ենք մինչև առավոտը գա, բայց շատ կա առավոտին երևի։ 10-ն է։ Մնաց մեզ այսինքն շատ, մինչև 9-ն էլ է, պատկերացնեք, մյուս 9-ն է, այս 9-ը չէ։ Վայ, սպասում ենք։ Երևի այսքանով ավարտենք այս վիդեոն, որովհետև սխալ խաղցա, ես շատ ուգլան էի։ Դե ես էլ սովորեցի ինչ է խաղալ, եմ սխալը չկրկնեք, որովհետև պիտի ուգլան էի ու պիտի այստեղ ուգլան էլ, այստեղ լավ կյաներ, քարերի տեղը ոսկի ուգլան էր, լավ կյաներ։ Բայց այսքանով ավարտում ենք այս վիդեոն և всё, դե, ցտեսություն։